Սիրելիներ։ Սենց հա։ Լավ է, գիտես ոնց։ Մի հատ կներեք սենց։ ABC Media-ի հարգելի հետևորդներ, զրուցելու ենք Պառլամենտարիզմի զարգացման միջազգային կենտրոնի հիմնադիր տնօրեն Գոհար Մելոյանի հետ։ Տիկին Մելոյան, դուք առավոտից տեղեկացնում եք մի շարք ընտրախախտումների մասին։ Ուզում ենք մինչ այս պահը ամփոփենք, ինչ խախտումներ են եղել, որ ընտրատեղամասերն են աչքի ընկել այդ խախտումներով։ Շնորհակալ եմ։ Նախ ընդգծենք, որ այս պահի դրությամբ արդեն ժամը 12:30 է, բավականին լայն մեծաքանակ մասնակցելիություն ունենք, ի տարբերություն օրինակ 2021 թվականի համեմատ տոկոսային հարաբերակցությամբ բավականին մեծաքանակ են ընտրատեղամասեր այցելած ընտրողները։ Ընտրախախտումները առավոտվանից, ընդհանրապես երեկվանից ֆիքսած բաժանենք երկու խմբի, հա, տեխնիկական ընտրախախտումներ եւ արդեն բովանդակային, որոնք տեղավորվում են քրեական օրենսգրքի եւ վարչական իրավախախտումների օրենսգրքի շրջանակներում։ Տեխնիկականներից նշեմ, որ երեկ բոլոր ուղիղ հեռարձակմամբ տեղամասային կենտրոնների կապերը ստուգել ենք։ Դրանցից մի քանիսում տեխնիկական սարքերը, որով պետք է գրանցվեն ընտրողները, չեն երևում, ինչի պարտականությունը տեղամասային կենտրոնը կահավորելիս ունի։ Տեխնիկական խոտան է այն հանգամանքը, որ մի շարք տեղամասային կենտրոններ բավականին փոքր տարածքում են գտնվում, տրամադրվել են անհամաչափ փոքր սենյակներ եւ անգամ միայն կազմակերպիչները, անդամները ընտրական գործընթացի, հա, հանձնաժողովի անդամներ, վստահված անձինք դիտորդ, արդեն այնքան նեղվածություն է դրսևորվում, որ խաթարվում է ընտրական իրավունք ունեցողի իրականացման հնարավորությունը։ Տեխնիկական խոտան է, սրանք առավել ընդգծվածներն էին, բովանդակային խնդիրներին անդրադառնանք։ Առավոտվանից առավել շատ ստացված դիտորդներիցս այն խնդիրն է շրջանառվում, որ տեղամասային կենտրոններում մարդկային կուտակումներ կան դրսի հատվածում։ Ընդգծենք, որ ցանկացած տեղամասային կենտրոնի 50 մետր շարավող տարածքում շարունակական որևէ անձ իրավունք չունի գտնվելու, որովհետև ակնհայտ է, որ ֆիքսել ենք դեպքեր, լինում են ուղղորդողներ եւ կոնկրետ երկու տեղամասային կենտրոններում, խոսքը 31/70-ի եւ 36/69-ի մասին է, դիմացը հենց անմիջապես տեղամասային կենտրոնի Քաղաքացիական պայմանագիր կուսակցության շտաբ է հայտնաբերվել։ Ֆիքսել են մեր դիտորդները, որ քաղաքացիները մտնում են շտաբ, այնուհետև գալիս են տեղամասային կենտրոն կամ հակառակը, ընտրական իրավունքը իրացնելուց հետո մտնում են շտաբ։ Բացի այդ, կոնկրետ մարդիկ առավոտվանից այդ տեղամասային կենտրոնների միջակայքում են գտնվում, ինչի իրավունքը չունեն, եւ եթե իրենց իրազեկում են եւ ինքնակամ չեն հեռանում, հետագայում ոստիկանությունը պետք է միջամտություն ցուցաբերի, ինչը տեղի չի ունեցել։ Ամենայն հավանականությամբ, եթե շարունակական բնույթ կրի, մենք հանցագործության մասին հաղորդումներ կներկայացնենք այս դեպքերով։ Ունեցել ենք դեպք, երբ ընտրական հանձնաժողովը թույլատրել է քվեարկելու մի քաղաքացու, ում որդին անգործունակ է ճանաչված, իսկ մեր ընտրական օրենսգիրքը սահմանում է, որ անգործունակ ու սահմանափակ գործունակ անձի դատարանի օրինական ուժի մեջ մտած վճռով ընդհանրապես քվեարկության իրավունք չունեն ու այդ անձանց անունները քվեացուցակներում պետք է չլինեին։ Քաղաքացին մոտեցել է եւ ներկայացրել է տեղեկանք իր որդու կարգավիճակի մասին, պնդել է, որ պետք է քվեարկի նրա փոխարեն, ու հանձնաժողովը թույլ է տվել այդ քվեարկությունը, դա եւս ընտրախախտում է։ Անկեղծ ասած, ոչ, ու մենք հիմա չենք հասցնում, որովհետև արձագանքները շատ են, մի տեխնիկական շատ մտահոգիչ խախտում, ահազանգ ունենք, արդեն վիճակագրորեն իմ դիտորդներին, մեր առաքելության դիտորդներին մի շարք տեղամասային կենտրոններում զանգում են ըստ հանձնաժողովի անդամների, Կենտրոնական ընտրական հանձնաժողովից եւ անվանական ուզում են իրենց տվյալները, Երբ մեր դիտորդների, այո, դիտորդը լսում է իր անուն ազգանունը, երբ մոտենում հարցնում է ինչու եք իմ անուն ազգանունը ինչ որ մեկին հեռախստազրույցով փոխանցում, իրեն տեղեկացնում են, որ կենտրոնական ընտրական հանձնաժողովից զանգել հարցրել են, թե ով է տվյալ անձը կամ տվյալ դիտորդական առաքելության ներկայացուցիչը։ Սա շատ մտահոգիչ է, թե ինչու են ուզում մարդկանց նույնականացնեն, հավանաբար ուղիղ տեսակապով են, հա, մարդկանց ֆիքսում, որովհետև ի պատիվ մեր առաքելության ներկայացուցիչների մի շարք տեղամասային կենտրոններում մարդիկ շատ ակտիվ են, կանխարգելում են ու ֆիքսում են, հետևում են գործընթացին ընտրական եւ փորձում են արձանագրել բոլոր հնարավոր թե տեխնիկական, թե բովանդակային բնույթի խախտումները։ Իսկ ինչու են ուզում եք նշել, որ թիրախավորում են ձեր Այս պահի դրությամբ, ճիշտն ասած, տեղեկատվությունը հավաքագրում եմ, արդեն 5-ից ավելի տեղամասային կենտրոնում այդ կրկնվել է միջադեպը։ Այո, եթե շարունակվի վիճակագրությունը աճել, արդեն մտավախություն կունենանք, որ այն դիտորդական առաքելությունը կամ անձինք, ովքեր ակտիվ կերպով հետևում են եւ փորձում են ապահովել օրենքին հավասար իրականացումը ընտրական գործընթացի տեղամասային կենտրոնում, այո, այդ դիտորդը փաստորեն խնդրահարույց է համարում եւ փորձում են անհատականացնել։ Ինչպես է անդրադառնում ձեր աշխատանքին։ Այս պահի դրությամբ որևէ կերպ անդրադարձ եւ միջամտություն չկա, միակ անդրադարձ կարող այն լինել, որ կրկին ընդգծում եմ, հարակից տարածքների հետ կապված եւ մարդիկ գնում են եւ իրազեկում են, որ կոնկրետ անձինք են կանգնած եւ վերահսկում են պրոցեսը ընտրական, այդ անձանց հնարավորություն չի լինում այդ տեղից մեկուսացնել։ Այս պարագայում կրկին ընդգծում եմ, առաջին անգամ նախազգուշացնում են, նախազգուշացումից հետո արդեն ոստիկանությունը պետք է մեկուսացնի։ Իսկ նույնականացման հետ կապված կենտրոնական ընտրական հանձնաժողովից ինչպես է մեկնաբանել։ Իրենց չենք դիմել, ես կրկին ընդգծում եմ, եթե մոտակա 1-2 ժամվա ընթացքում շարունակական բնույթ ունեցավ այս պրոցեսը, մենք կդիմենք հասկանալու համար, արդյոք իրենք են այդ տեղեկատվությունը ստանում մեկ, եւ երկրորդը ինչ նպատակով են հավաքագրում այդ տեղեկատվությունը, որովհետեւ յուրաքանչյուր դիտորդ մտնելով տեղամասային կենտրոն արձանագրվում է եւ գրանցամատյանում այդ տեղեկությունը առկա կա։ Ընթացս նպատակը կապ չեն հաստատել դիտորդների հետ, Ոչ, ոչ։ Սպառնալիքներ չի հնչել։ Չէ, բարեբախտաբար դեռ ոչ, այդպիսի իրավիճակի չենք առերեսվել։ Իսկ այս ընտրատեղամասում խախտումներ գրանցվել են։ Ես մինչ գտնվում էի, տեխնիկական բնույթի էին, դեպքերը արձանագրեցինք, երբ բազմաթիվ դեպքեր, տասնյակներ, քաղաքացիները, քաղաքացիները վերցնում էին քվեաթերթիկները եւ փորձում էին դուրս բերել, բայց հենց հանձնաժողովի նախագահի կողմից էլ կամ մեր ուղղորդմամբ կանխարգելվեցին։ Խախտում որպես արձանագրվել է, որ նույն ընտանիքի անդամները գալիս են, միմյանց ուզում են աջակցել ընտրական պրոցեսում, մեր ընտրական օրենսգիրք, սահմանադրական օրենքը արգելում է նման իրավիճակը, չի կարելի նույն ընտանիքի անդամը մյուս անդամին օգնի իր ընտրական իրավունքը իրացնելու։ Եթե կարելի է երկրորդ անձին քվեախցիկ մուտքը թույլատրել, եթե տվյալ անձը ունի ֆիզիկական արատ կամ խոչընդոտող իրավիճակ, օրինակ, կույր է կամ ձեռքն է կոտրվել, ֆիզիկապես հնարավորություն չունի իրականացնելու իր ընտրական իրավունքը։ Մյուս բոլոր դեպքեր ու այս դեպքերի համար որպես միջնորդ, ով կօգնի, հրավիրվում է տեղամասից դուրս որևէ անկողմնակալ անձ։ Մենք, օրինակ, դիտորդներս, վստահված անձինք, հանձնաժողովի անդամները, ներսում գտնվող ընտրողները իրավունք չունեն հանդես գալ որպես օգնող, աջակցող մարդ, եւ մի մարդը մեկ անգամից ավելի անգամ չի կարող տեղամասային կենտրոնում աջակցություն ցուցաբերել որևէ ընտրողի, այդպիսի ֆիզիկական սահմանափակումներ ունեցող։ Ունեցել ենք դեպքեր արձանագրված, որ այո, ընտանիքի անդամները մոտենում են միմյանց քվեախցի եւ աջակցում են այդ գործընթացում, ինչն անթույլատրելի է։ Տիկին Մելոյան, ներողություն, գծի հետև կոչվող թաղամասում ինչ է տեղի ունեցել, ինչ է արձանագրվել այնտեղ։ Մենք շատ կարճ մնացինք այլ ահազանգի պատճառով, ձեր դիտորդներն ինչ են տեսել այնտեղ։ Քիչ առաջ այդ մասին խոսեցի, այնտեղ արձանագրել ենք, որ տեղամասային կենտրոնի ուղիղ դիմաց առկա է շտաբ կոնկրետ իշխող ուժի քաղաքացիական պայմանագրի եւ կայուն կերպով շարունակական ընթացքով մարդիկ են կանգնում տեղամասային կենտրոնների դիմաց, ընտրողներին ուղղորդում են եւ ընտրողներ կան անգամ ընտրելուց առաջ եւ ընտրելուց հետո մտնում են այդ շտաբը, դա ակնհայտ ուղղորդում է, ինչը կրկին ընդգծում եմ, վարչական իրավախախտումներ վերաբերյալ օրենսգիրքը հստակ սահմանափակում է նման իրավիճակի եւ հետևանք է նախատեսում նման իրավիճակների համար։ Տիկին Մելոյան, քիչ առաջ ներսում լրագրողներին մեղադրում էին ընթացքը լուսաբանելու համար։ Ուզում ենք հասկանալ, այնտեղ ինչ խախտում են կատարել լրագրողները, որ ուղիղ եթերում հանձնաժողովի նախագահը մի քանի անգամ ասում է՝ մի խոչընդոտեք մեր աշխատանքին։ Գրանցված ենք, օրինակ, ABC Media-ն գրանցված է եղել, եթե գրանցված է եւ օպերատորը, եւ լրագրողը, ինչ խախտում է կատարում։ Տեսեք, իրականում ըստ կարգերի, եթե այնքան կողմնակի անձինք են ընտրական գործընթացի, այդ թվում դիտորդներ, վստահված անձինք, ԶԼՄ-ներ գտնվում տեղամասային կենտրոնում, որ խաթարվում է ընտրողների իրենց ընտրական իրավունքը իրականացնելու գործընթացը, հանձնաժողովը ոչ թե բղավոցով, այլ որոշում կայացնելու իրավունք ունի հանձնաժողովի կազմով, պետք է որոշումը կայացնեն 2/3-ին եւ խանգարող մարդկանց դուրս հրավիրեն։ Այս պարագայում պետք է առաջնահերթությունը տրվեր այն լրատվամիջոցներին, ովքեր արդեն նախապես գրանցվել էին եւ ֆիզիկապես ներկա են գտնվում, եւ եթե արդեն ֆիզիկական հնարավորություն չկար տեղամասում այդքան մարդու ընդունելու եւ դրա արդյունքում խաթարվում էր ընտրական իրավունքը մյուս քաղաքացիների, ուղղակի ըստ հաջորդականության ավելի ուշ գրանցված զանգվածային լրատվության միջոցներին դուրս հրավիրեին, դրսում սպասեին, մինչեւ պրոցեսը կավարտվեր։ Շնորհակալություն։ Նմանապես։